Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի ուղիղ եթերում։ Տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի քայլախմբակցության պատգամավոր Արմեն Փամբողջյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Փամբողջյան, այս պիսով ապրիլի 5-ին անցկացվելու է հանրաքվե, եւ միայն կարծես թե այս պայի դրությամբ հակն է ձեզ աջակցելու, այսինքն իրենք ԱՅՈ-ի կոմնակիցները, մյուս ընդդիմադիրները ապասի ոչի կեցվածք են ընդունել, թեև իրենք ասում են, որ քաղաքացիություն են իրականացնելու, շտապ չեն ձևավորել, բայց քաղաքացիություն լինելու է։ Իսկապես մտածելու տեղիք չկա, ինչու ընդդիմադիրները, ովքեր որ դեմ են այս հանրաքվեին, ինչ են ցանկանում ոչի շտապ ձևավորել ըստ ձեզ ինչու, եւ միգուցե իսկապես իրավական խնդիրներ կան, որոնց մեջ իրենք ուղակի չեն ուզում թաթախվել։ Ես կարծում եմ, որ ոչ շտապ ձևավորելը քաղաքական ուժի համար շատ դժվար լինելու այդ որոշում կայացնելը, որովհետեւ փաստացի դեմ է գնում ժողովրդի կամ արտահայտման այդ իրավունքի կիրառմանը, որովհետև մենք ինչ ենք ասում, ինչ ենք անելու ապրիլի 5-ին, մենք ապրիլի 5-ին գնալու ենք ԱՅՈ, ասենք, այն սահմանադրությանը, որը որ այսօր կա գործող, սակայն լրիվ այլ իրավիճակում, այսպես կոչված ոգին խախտված իրավիճակում է, եւ այդ իսկ պատճառով իրենք զերծ մնացին ոչի շտապ ձևավորելուց, սակայն մի բան պետք է հստակ նշել, որ ոչը եւ պայմանական բոյկոտը դա կարելի է միևնույն ժամանակ նույն հարթության մեջ դիտարկել, որովհետև հիմնականում քաղաքացիները, որոնք որ պետք է գնան ընտրատեղամաս, մենք վստահաբար կարծում ենք, որ ԱՅՈ-ի համար պետք է գնան, իսկ առհասարակ հանրաքվեների ժամանակ հիմնականում տան նստում են ոչերը, ոչ ասողները։ Եվ սա է, ինձ թվում է, այսպիսի քաղաքականությունն է որդը գրել մեր ընդդիմադիրները, եւ մենք հստակ, այսինքն վաղ կա, որ ԱՅՈ-ն է հաղթելու եւ ոչը ոչ մի դեպքում քվեներ չի հաղթել։ ԱՅՈ-ն, մենք ունենք այն վստահությունը, որ ԱՅՈ-ն շատ բավականին մեծ ցայներով հաղթելու է, դա միանշանակ։ Ես նշում եմ քաղաքական մյուս կուսակցությունների եւ մյուս քաղաքական ուժերի դիրքորոշումը, մոտավորապես մեկնաբանում եմ, թե ինչու իրենք չեն ձևավորել ոչի շտաբ եւ ինչու են այդ կեցվածքը ընդունել, որովհետեւ ակնհայտ է, որ ոչի շտաբ ձևավորելուց իրենք կողմ են լինելու այն իրավիճակին, որը որ եղել է նախկինում, եւ իրենք այդտեղ միգուցե պարտված դուրս գան, բայց միևնույն ժամանակ նշում եմ, սա նաեւ քաղաքացիների համար, այն քաղաքացիները, որոնք որ պետք է ԱՅՈ ասեն, եւ իրենց հոգու խորքում իրենք հավատում են ԱՅՈ-ին, իրենք պետք է անպայման գնան ընտրատեղամաս, որովհետեւ այն մարդը, որը որ նստում է տանը, նա ավտոմատ աջակցում է ոչին, ոչին։ Պարոն Փամբողջյան, տեսեք, դուք նշում եք, եւ ոչ միայն դուք, քաղաքական թիմի շատ անդամներ նշում են, որ նրանք, ովքեր որ չեն գնա քվիարկեն ԱՅՈ կամ ոչի կողմնակիցը կլինեն, իրենք դեմ են դուրս գալի ժողովրդի կամ արտահայտությանը, իրենք ձեզ այստեղ հակադարձում ունեն այն մասով, որ ընտրությունների ժամանակ դուք հավաքել եք ավելի քան 800,000 եւ մի փոքր ավելի ձայն, բայց ընտրական իրավունք ունի Հայաստանում ոչ այդքան մարդ, այսինքն ընտրություններին մասնակցել է բնակչության մոտավորապես 40-47-5%-ը։ Մյուս մասը ինչու է տարանջատում, ինչու նրանք ժողովուրդ չեն կամ ինչու նրանց կամքը եւս հաշվի չի առնում։ Այստեղ ձեզ ասում են մի մասը ժողովուրդ է, մյուսը ոչ, մի մասի կամ արտահայտությանը դեմ եք դուրս գալիս, մյուսինը հաշվի չէ կա։ Ժողովուրդը չի կարող տարանջատվել անկախ իր քաղաքական հայացքներից եւ անկախ իր արտահայտած կարծիքից եւ ընտրությունից, այստեղ լրիվ ուրիշ հարց է։ Կան մարդիկ, այդ ձեր նշածը 47%-ը, որից 72%-ը, 73%-ը մեզ է վստահ, եւ սա դեմոկրատիայի դասական տարբերակն է, երբ որ ընտրությունների մասնակցող մարդկանց մեծամասնությունը որոշում է երկրի հետագա 5 տարվա կամ ինչքան որ նախատեսված է սահմանադրությունով, այդ քաղաքական կոնյուկտուրան է որոշում, քաղաքական կառուցվածքը եւ զարգացման ուղին է որոշում։ Այն մարդիկ, որոնք որ չեն մասնակցել, նրանք լիարժեք, իհարկե չեն կա, լիարժեք նրանք օգտվում են բոլոր առավելություններից, բոլոր, այսինքն նույն սահմանադրական իմաստով, այո, ունեն իրավունքներ եւ պարտականություններ,
Սակայն այդ մարդիկ չեն մասնակցել եւ իրենք չեն գնացել արտահայտել իրենց կարծիքը։ Սա է ընդհանրեն, այսինքն այն ակտիվ քաղաքացին, որը որ գնում ձևավորում է իշխանություն, պետք է բոլորը համակերպեն այդ մտքի հետ, որ այդքան տոկոսը, կլինի 47, կլինի 57, կլինի թե ինչքան, ինչ որ նախատեսված է մեր օրենքներով, եթե այդքան մարդ գնում է եւ ձևավորում է իշխանություն, ուրեմն այդ իշխանությունը ունի բացարձակ լեգիտիմություն։ Սա անհերքելի փաստ է, սա տարական դասական դեմոկրատիայի օրինակ է։ Այսինքն մենք այստեղ ոչ մի խնդիր չենք տենում եւ ընդհանրապես չենք տարանջատում եւ մեր քաղաքական թիմը երբեւե չի տարանջատել քաղաքացիներին եւ քաղաքացիների որակումները չի տվել։ Կարծիք կա, որ Փաշինյանը այդ 7 հոգուն կարող էր ազատել ազգային ժողովի միջոցով, ի դեպ ընդդիմադիրները ձեր խորհրդարանական ընդդիմությունը եւս դրա մասին խոսում էր, բայց ընտրեցիք հանրակրվեի տարբերակը, հատկապես նախորդ իշխանության ներկայացուցիչները պնդում են, որ ժողովրդի ձեռքով փորձում եք, ինչպես իրենք են ասում, հակասահմանադրական, հակաօրինական քայլ անել եւ հետագայում սա վատ նախադեպ կարող է լինել եւ նաեւ այս իշխանությունը հետագայում կարող է կրկին խնդիրներ ունենալ սահմանադրական կարգի պահպանման հետ կապված եւ նաեւ ինչու՞ չէ պատասխանատվության ենթարկվել։ Ես կարող եմ նշել, որ միայն նախկին իշխանությունները կարող են նման արտահայտություն անել, որովհետեւ իրենք երբևէ ժողովրդի միջոցով չեն եկել իշխանության եւ իրենց համար խորթ է, երբ որ ժողովուրդը իրականացնում է իր սահմանադրությամբ նախատեսված երկրորդ հոդվածում նախատեսված իրավունքը, եւ դա աբսուրդ է ես համարում, որովհետեւ այո, չփոփոխվող մեր սահմանադրության երկրորդ հոդվածը ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, այսինքն ժողովուրդը ցանկացած գլոբալ հարցերում կլինի, թե այսինքն ինքն է իշխանությունը, հենց ժողովուրդն է, եւ ինքը կարող է իրացնել իր իշխանությունը։ Իսկ ինչու մենք չգնացինք խորհրդարանի միջոցով այս հարցը կարգավորելուն, որովհետեւ նույն այն մեր ընդդիմադիրները, նույն մեր խորհրդարանական ընդդիմությունը, որ իրենք հանրակրվեի մասով այսպես ասած շատ բան չունեն ասելու, որովհետև ժողովուրդը պետք է որոշի եւ հանրակրվեն ամենաժողովրդավարական մեթոդն է այս կամ այն հարցը քննարկելու համար, հաստատելու կամ մերժելու համար, եւ եթե մենք լուծենք այս հարցը խորհրդարանով, կարող էր կարծիք ստեղծվել, կարող էր այնպիսի տպավորություն ստեղծվել, որ այդ խնդիրը հենց մենք ունենալով մեծամասնություն տանում ենք եւ լուծում ենք, եւ դա գուցե եւ դառնալ հետագայում վատ նախադեպ։ Իսկ այս տարբերակով, երբ որ մենք հայտարարում ենք, որ գնում ենք հանրակրվեի, մենք այդ հարցը ոչ թե մեր վրայից, այսպես ասած, կենցաղային լեզվով ասած, ոչ թե գցում ենք մեր վրայից, այլ այնտեղ հակառակը մենք վերցնում ենք այդ պատասխանատվությունը, որտեվ ընտրություն կազմակերպելը, ընտրությունները պաշտաշ կազմակերպելը, չկեղծել եւ այլն եւ այլն, դա իշխանության համար առաջնային պատասխանատվությունը եւ ինչպես նաեւ չափելիությունը, թե արդյոք այդ իշխանությունը ինչ մտադրություններ ունի եւ ինչ ճանապարհով է գնում, որովհետեւ եթե անցկացվում են բարձր որակի ընտրություններ, ինչպես որ անցկացվել են խորհրդարանական ընտրությունները համապետական, որ բոլոր ուժերը ընդհանրապես ոչ ոք չի բողոքարկել այդ ընտրությունների արդյունքները եւ միջազգային կազմակերպությունն են դա ֆիքս եւ Հայաստանի հեղինակությունը բարձրացել, սա նաեւ ինչ որ միտեղ պատասխանատվությունը իշխանությունների համար, որոնք որ մենք պետք է դա պատվով իրականացնենք, եւ մեր ժողովուրդը, այո, սա շատ կարեւոր հարց է, որովհետեւ մենք փոփոխում ենք այնպիսի մի հոդված, այնպիսի մի իրավիճակ, որը որ պետք է ազդում է բոլոր Հայաստանի բոլոր քաղաքացիների վրա, այսինքն այս իրավիճակը նույն դատական համակարգի հետ կապված եւ այլն, եւ դրա համար մենք տալիս ենք հնարավորություն հանրակրվեի միջոցով գան եւ արտահայտվեն։ Իսկ ինչ վերաբերվում է նախկին իշխանություններին, որ անընդհատ նշում են, որ հակասահմանադրական, նախ հանրակրվեն չի կարող լինել հակասահմանադրական, դա աբսուրդ է ուղղակի, որ հանրակրվեն մեկը համարի հակասահմանադրական, եւ մյուս կողմից էլ իրենք պետք է նշեն, որ նույն իրենց գրած սահմանադրությունով, նույն Հրայր Թովմասյանի կողմից գրված սահմանադրությունով այնպիսի մի իրավիճակ է ստեղծվել, որ ցանկացած իրավիճակում պետք է սահմանադրական դատանը տա գնահատական եւ տա, այսպես կոչված, թույլտվություն անցկացվի հանրակրվե թե ոչ, այսինքն սահմանադրական դատարանը փաստացի դառնում է վերը սահմանադիրից, սահմանադիրը, քանի որ հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, սահմանադրական դատանը կարող է ինքը ինքնուրի որոշում կայացնել, որ Հայաստանի ենթադրենք 1 միլիոն քաղաքացի, եթե հավաքի ստորագրություն, որ մենք ուզում ենք անցկացնել, կամ 2 միլիոն մարդ հավաքի, մենք ուզում ենք հանրակրվե անցկացնել, թե սահմանադրական դատանը չտա թույլտվություն, ապա չի կարող դա, դա հենց իսկական աբսուրդ է։
ժողովրդի իշխանությունը բացարձակ չէ, պարոն Փանոսյան։ Այո, իրականացվում է, դա հստակ նշված է, որ իրականացնում են ընտրությունների միջով իշխանությունը եւ տեղական ինքնակառավարման մարմինները, ինչպես նաեւ հանրակրվեի միջոցով։ Այսինքն դա նույնպես ֆիքսված է, այո, ժողովուրդը գնում է, ընտրում է խորհրդարան, մեր դեպքում։ Խորհրդարանը ձևավորում է կառավարություն, տեղ են ունենում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ եւ այլն, ժողովուրդը ձևավորում է իշխանությունը եւ գնում սպասում է հաջորդիվ տարիներին, թե ինչ պետք է իրականացնեն։ Բայց երբեմն գալիս են հարցեր, երբեմն գալիս են պահեր, որ իշխանությունը նորից տալիս է այդ ղեկը ժողովրդին, ասում եմ, խնդրում եմ ուղիղ ժողովրդավարության միջոցով, հանրակրվեի միջոցով դուք իրացրեք ձեր ծառայությամբ նախատեսված երկրորդ հոդվածը։ Սա է ընդհանրապես, այսինքն այստեղ ոչինչ, ես կարծում եմ, անկեղծ ասած, ես երբ կողքի մարդկանց հա լսում ենք եւ այլն, այնպեսի տպավորություն է, որ մարդիկ իրենք ուրախացել են, որ իրենք ունեն այդ հնարավորությունը, որ գնան եւ իրացնեն իրենց իրավունք եւ գնան ընտրության։ Այսինքն մեկ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ մարդկանց ասել ենք, որ դուք ոչինչ որոշող չեք, ձեր փոխարեն որոշվում է եւ այլն, գնաս չգնաս միևնույն է, դու այս կամ այս ուժին ես քվեարկել եւ այլն։ Իսկ հիմա մենք փաստացի ստեղծել ենք մի իրավիճակ եւ ունենք այդ ամբողջ կարողությունը, որպիսի մենք դարձնենք քաղաքացու համար ընտրության գնալը պատվի գործ եւ քաղաքացին իմանա, որ այո, իր ընտրատեղամաս մտնելով եւ իր քվեաթերթիկում կատարելով իր ընտրությունը նաեւ որոշում, հենց այդ մի ձայնն է որոշելու մեր քաղաքացին, եւ սա պետք է նաեւ քաղաքակրթական որոշակի, այստեղ արժե համակարգային հարց կա, արժեքային հարց կա ավելի շատ, որ մեր քաղաքացիները պետք է գիտակցեն, որ ընտրության գնալը դա պատվի հարց է, եւ քաղաքացու համար պատիվ է, որ ինքը գնա եւ մասնակցի ընտրության։ Դուք կարծում եք այս դեպքում, սահմանադրական դատարանի հարցի դեպքում, կա այդ հանրային պահանջը, այդ գիտակցումը, որ իրենք պետք է իրենց ձայնով վճռորոշ քայլ կատարեն ու հարց լուծեն։ Եթե չլիներ այդ հանրային պահանջը, եթե չլինեին մի շարք եթեներ, այդ թվում նաեւ այդ հանրային պահանջը, բնականաբար մենք չենք գնա այս ճանապարհով, կամ միգուցե եւ չգիտեմ, ընդհանրապես ոչինչ չլիներ, բայց նաեւ կա այդ հանրային պահանջը, եւ մենք այդ հանրային եւ նաեւ քարոզարշավի ընթացքում այսօրվանից նաեւ մեկնարկում է քարոզարշավը, հեսա կպատասխանեմ, մեկնարկում է նաեւ քարոզարշավը, եւ մենք մեր ժողովրդին, քաղաքացիներին, ինչպես միշտ եւ ուղիղ իրենց հետ խոսելու ենք, ուղիղ բացատրենք իրավիճակը, լսենք իրենց կարծիքը, եւ մենք վստահ ենք, որ մեր քաղաքացիները կգնան ապրիլի 5-ին եւ կկատարեն այդ ընտրությունը։ Իսկ հանրային պահանջ ձևավորվում է տարբեր ձևով, թե հասարակական գործիչների միջոցով, որոնք որ հասցնում են ինչ-որ մարդկանց տեսակետեր, քաղաքական գործիչները, որոնք որ ուղիղ կապ ունեն ժողովրդի հետ, հասարակական կազմակերպություններ եւ այլ, այսինքն կա բազմաթիվ մեթոդներ, կան հարցումներ եւ այլն, որ մարդիկ հստակ ունեն այդ դատական համակարգի հետ կապված ունեն անվստահություն։ Այսինքն դուք նշեցիք դատական համակարգի նկատմամբ անվստահություն, որը նաեւ, որի մեջ որ նաեւ մտնում է հենց համանդրական դատանի այս թնջուկը, ինչի համար, որովհետեւ այս հարցը, այս հարցի պատասխանը ստանալու համար ընդամենը պետք է գնալ մի քանի տարի հետ։ Եվ այստեղ ես կարող եմ մի փոքր պայմանական համեմատություն անել եւ կտեսնեք ինչ իրավիճակ է։ Այսինքն գրվել է մի սահմանադրություն 2015 թվականին, գրվել է սահմանադրություն, դրվել է հանրաքվեի, չակերտավոր ԱՅՈ-ն ստացել է, ԱՅՈ-ն հաղթել է, այսինքն ընդունվել է այդ սահմանադրությունը, հաղթել է չակերտավոր, բայց ամեն դեպքում ընդունվել է այդ սահմանադրությունը, եւ այդ սահմանադրությունը իրենից ենթադրում է, որ պետք է սահմանադրական դատարանում ընտրվեն դատավորներ 12 տարի ժամկետով, իրենք իրենց մեջից ընտրեն 6 տարի ժամկետով սահմանադրական դատանի նախագահ, եւ այսպես կառավարեն։ Ու փաստացի ստացվում է, որ բայց ինչ որ մի մախինացիայի ընթացքում փոքրիկ այնտեղ բացերը գտել են, եւ այնպիսի իրավիճակ է ստեղծել, որ այդ մարդը, ով որ մարդը ուղիղ ընտրվել է սահմանադրական դատանի նախագահ, պետք է պաշտոնավարի 35 միջև 35 թվականը։ Հիմա դա մոտավորապես նույնն է, ենթադրենք տեսականորեն Հայաստանում այսօրվա գործող սահմանադրությունով լիներ, որ այսինչ թվականից ընտրված քաղաքական ուժը իշխելու է 30 տարի,
Մենք փոխենք համանդրությունը, դարձնենք, որ համապատասխանեցնենք, ավելի ժողովրդավար դարձնենք եւ ասենք, որ գիտեք, ինչ դա սխալ է, որ 30 տարի մնա մի քաղաքական ուժը խորհրդարանում, պետք է դարձնել 5 տարի, բայց այնպեսի մանևրներ կիրառենք օրենքի շրջանակներում, որ մենք միևնույնը 30 տարի մնանք։ Դա կա համապատասխաներ այդ օրվա իրականությանը, թե ոչ։ Բնականաբար ոչ, հիմա նույնը ստեղծված է համանդրական դատանի շուրջ։ Այդ համանդրությունը գրվել է, որ մենք ընտրենք, ազգային ժողովը ընտրի դատավորներ 12 տարի ժամկետով եւ դատավորները իրենց մեջից ընտրեն համանդրական դատանի նախագահ 6 տարի ժամկետով եւ բայց իրենց այդ կասկածելի այդ գործարքների պատճառով այնպես է ստացվում, որ ոչինչ չի փոխվի համանդրական դատանում եւ այսօր մեր ընդդիմադիր շատ գործընկերներ ասում են, որ չկա ճգնաժամ։ Հենց դա տեղից արդեն ճգնաժամ է, դրանից այն կողմ ճգնաժամ չի կարող լինել, որովհետեւ 15 թվականի այդ համանդրությունը, որ ընդունվել է, այն քաղաքացին, որը որ մտածել է, որ ինքը պետք է ունենա նոր համանդրություն եւ այս նոր համանդրությամբ պետք է ամբողջ Հայաստանի ապագան ներքան կառուցվի, դրա հիմքով այս փաստացի ինքը ստացել է ավելի վատ համանդրություն, գոնե համանդրական դատարանի մասով, որը որ նախկինում եղել է։ Տեսեք, դուք մերժում եք այս համանդրական դատարանը, բայց գիտեք փոխարենը ինչ եք դնելու տեղը։ Մենք չենք ուղիղի մասով մենք չենք դնելու, մենք ուզում ենք անկախ համանդրական դատարան։ Մենք ուզում ենք համանդրական դատարան, որը որ կլինի, կբխի այս գրված համանդրության ոգին, այսինքն այդպես իրավական նաև որոշակի մոտեցում կա, որ պետք է նաև ոգի լինի։ Այդ ոգուն համապատասխան լինի այսօրվա գրվածի, որ լինեն դատավորներ, որոնք որ կընտրվեն 12 տարի ժամկետով եւ իրենց մեջից կընտրեն նախագահ 6 տարի ժամկետով եւ ընդհանրապես իրենք որպես իշխանության երրորդ իշխանություն, որպես հա դատական իշխանության ամենաբարձր մարմին, նաև կհակակշռեն թե ազգային ժողովին եւ թե կառավարությունը, ինչպես որ հակակշռում է ազգային ժողովը կառավարությունը եւ այլն, այսինքն իշխանության թևերի միջև կլինի հստակ անջատողականություն եւ կլինի ազատականացում այդ թևերի, այլ ոչ թե համանդրական դատարանը կլինի այնպես, մենք չենք պատկերացնում համանդրական դատարան, որ համանդրական դատանի դատավորը, ով կընտրվի նախագահ, պետք է զբաղվի քաղաքականությամբ։ Մենք դա չենք պատկերացնում այդպիսի համանդրական դատարան եւ երբ որ հենց ժամանակը գա, մենք մեր ընտրությունը տալու ենք բացառապես այն մարդկանց, որոնք որ կլինեն այն դատավորի կերպարով, որ միմիայն կլինեն համանդրագետներ եւ կզբաղվեն համանդրությամբ եւ կվերահսկեն մեզ որպես ազգային ժողով կամ կառավարությանը եւ հակառակը, այսինքն համանդրության շրջանակներում իրականացնեն իրենց գործառույթները։ Պարոն Համբողջյան, այս ընթացքում կարծիքները շատ տարբեր են ոչի եւ ԱՅՈ-ի ճամբարների։ Կա երրորդ կարծիքը, այն կարծիքն է, որ իրենք հարց են բարձրացնում, եթե գնում են հարակվե եւ քվեարկում են ոչ, դրանով որքանով են կարողանում նպաստել, որպիսի ստեղծվի ի վերջո այն համանդրական դատանը, որի մասին դուք խոսում եք։ Եվ պատասխանը լինում է այն, որ իրենք չեն ոչ չեն քվեարկելու, որովհետեւ դա խնդիրը չի լուծելու։ Բայց ԱՅՈ-ի տարբերակում, երբ որ ասում են, եթե մենք ԱՅՈ ենք քվեարկում, արդյոք լուծում ենք այն հարցերը, որոնց մասին դուք անընդհատ բարձրաձայնում եք, նույն որ համանդրական դատանը որոշ դեպքերում ժողովրդի կամքին կարող է արգելք դնել եւ այլն։ Պարզ ասած, իրենք հասկանում են, որ խնդիրը համանդրության տեքստի մեջ, այսինքն դուք եք դրա մասին բարձրաձայնում, որ կան խութեր այդ համանդրության մեջ։ Հիմա երբ որ դուք 213-րդ հոդվածը փոխում եք հանրակրվեի միջոցով, ի վերջո նշանակվելու են նոր դատավորներ, իրենք իրենց միջից ընտրելու են 6 տարով ղեկավար։ Իրենց, այսպես ասած, առարկան, որին իրենք պետք է հղում անեն օրենքներին, այն նույն համանդրությունն է, որ այսօր կա սեղանին։ Հետևաբար իրենք կամ նույն համանդրությանը հղում անելով պետք է դեմ գնան ձեզ, կամ ընդհակառակը ասեն, մենք հեղափոխական, այսպես ասած, կամ քաղաքական թիմի կողմնակիցներն ենք, մենք այս համանդրական տեքստը անտեսում ենք։ Ինչպես է այս խնդիրը լուծվում։ Մեզ պետք չեն քաղաքական թիմի կողմնակից համանդրական դատանի դատավորներ։ Բայց իրենք շնորհակել են նույն այն խութերով համանդրության տեքստը 2021 թվականին, 2021 թվականին արդեն ձևավորվել է համանդրական բարեփոխումների խումբ եւ 2021 թվականին պետք է արդեն մեկնարկի այդ նոր համանդրական բարեփոխումների փաթեթը կլինի եւ մենք նորից, եթե հնարավոր է այդ հոդվածը նայեք ընդհանուր, եւ մենք նորից եւ մեր քաղաքացիները նորից պետք է գնան եւ այդ նոր համանդրական փաթեթին, որտեղ որ ձեր նշած խութերը, այն բացերը, որոնք որ մենք այս ընթացքում նկատել ենք և ֆիքսվել է, եւ այդ դրանք ամբողջը կներառվի այդ փաթեթում, կդրվի քննարկման, այդ ստեղծվել է աշխատանքային խումբ, եւ այդ հարցերի լուծումները կլինեն։ Բայց հենց այս պահին
մենք պետք է պարտավոր ենք վերականգնել այն բացը, որը որ տեղի ունեցել տարիներ առաջ, եւ մենք դա վերականգնելու ենք։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր սահմանադրական բարեփոխումներին, այդ փաստաթի նշեցի արդեն կառավարության կողմից կա խումբ, որը որ զբաղվում է այդ փաստաթի ձևավորմամբ։ Այ հենց այստեղ է հարցը, ինչու այս ամբողջը համալիր կերպով չի ներառվում այդ հանձնաժողովի աշխատանքների մեջ։ Ինչու է հարկավոր մեկ այս հարցն ու այն հարցը լրիվ տարբեր են, եւ այն հարցում քննարկվում են ոչ թե մեկ կետ, այլ մի քանի կետեր, անգամ կարող է գլուխներ քննարկվեն համարադրության մեջ, եւ ինքը ավելի հագեցած փաթեթ է, որը որ պետք է անցնի բազմաթիվ, այսինքն հանրային քննարկումներ եւ այլ, այսինքն ինքը ունի մի շարք գործընթացներ, որ պետք է անցնի եւ նոր դրվի հանրակավայ, քանի որ նա բավականին մեծ փաթեթ է։ Իսկ այս հարցով ես ինչպես նշեցի, վերականգնվում է համանահդրական դատարանի այդ այսօրվա համանահդրությամբ տրված այդ ոգին, եւ համանահդրական դատարանը փաստացի պետք է լինի ապակաղաքական, եւ ինքը պետք է այնտեղ ներկայացված լինեն միմիայն մարդիկ, որոնք որ չեն հարում այս կամ այն քաղաքական ուժին։ Իշխանությունը վախեր ունի, որ այս համանահդրական դատանի կազմը ինչ-ինչ քրեական գործերով կարող է որոշակի որոշում ներկայացնել, որը չէի կուզի տեսնել։ Մենք առհասարակ վախը չունենք, սակայն ինչ վերաբերվում է համանահդրական դատանի ենթադրյալ, հա, ինչ որ որտեղ մեզ համար չկան ցանկալի եւ անցանկալի որոշումներ, մեզ համար կան արդյոք անաչառ է այդ որոշումը, թե պարտադրված է կամ հրահրված մեկ այլ քաղաքական ուժի կողմից։ Այլապես մենք որոշումներին վերաբերվում ենք։ Իսկ որոշում այս ընթացքում առհասարակ, առհասարակ եմ ես ասում, ձեր հարցին պատասխան չեմ կարող այս պահին մտաբերել, բայց մենք ոչ թե վախենում ենք որոշման արդյունքից, թե վայ այսպիսի որոշում կայացվեց, որը որ մեզ դուր չի գալիս, բնավ նման բան չի կարող լինել, այլ մենք վախենում ենք, չակերտավոր վախենում ենք միմիայն նրանից, որ այս կամ այն որոշումը մեր դատական համակարգի, մեր դատավորների, այդ թվում նաև համանահդրական, հա, մասնավորապես համանահդրական դատանի կողմից կլինի պարտադրված, ուղղորդված եւ այլ մուտք գործարքներ պարունակող։ Եթե ոչի ճամբար չկա, իշխանությունը ինչպես է իր քարոշչական մարտավարությունը իրականացնելու, որովհետև ձեզ մեղադրում էին այն բանում, որ եթե ոչի ճամբար չի ձևավորվում, չեն լինում հանրապետականները, չեն լինում նախորդ իշխանության ներկայացուցիչները, դուք սևերի սպիտակների բաժանելու հնարավորություն չեք ունենալու, կամ հներին սևացնելով ձեզ համար ԱՅՈ-ի քվեներ չեք հավաքելու եւ այլն։ Հիմա դա չկա, բայց ինչպես եք մարտավարություն ընտրում։ Մենք չենք պատրաստվում սևերի եւ սպիտակների ընտրաշավ իրականացնել, չենք պատրաստվում։ Մենք, ինչպես նշեցի իմ խոսքի սկզբում, մեր հիմնական նպատակը այս հանրակրթվեի ընթացքում, անկախ ինչ ճամբար կլինի թե չլինի, մենք գնալու ենք մեր ժողովրդի հետ ուղիղ խոսելու, խնդիրը ուղիղ բացատրելու, ստանալու այդ խնդիրների շուրջ իրենց մտահոգությունները, մտավախությունները, լսելու, իրենց պատասխանելու, արձագանքելու կամ ֆիքսելու այս կամ այն հարցերը, որոնք որ այսօր արկա են ժողովրդի լայն զանգվածի մոտ, եւ հանրակրթվեից հետո գալու ենք եւ լցվենք այդ խնդիրների լուծմամբ եւ մեր տված այդ ընթացքում մեր տված խոստումների իրականացմամբ։ Այսինքն սա է լինելու մեր մարտավարությունը, մեր միակ մարտավարությունը դա մեր քաղաքացիների հետ գնալ եւ ուղիղ պարճակատ խոսել, անգամ խոսել այնպիսի բաներից, որոնք որ գուցե եւ մի փոքր ցավոտ են, բայց գնալ եւ ուղիղ խոսել։ Ինչպես որ եղել է հեղափոխություն, այսինքն եղել այդ ուղիղ կապը ժողովրդի հետ, այդ ժողովրդի հետ երկխոսությունը, այս քարոզարշավը նույնպես լինելու է մոտավորապես այդպիսին ուղիղ խոսք ժողովրդի հետ։ Պարոն Փամբողջյան, հաշվարկվել է այնպիսի սցենար, որ մարդիկ ուղակի չգնան այնքան ընտրատեղամասեր, այնքան այո չքվյարկեն, որքան հարկավոր է։ Այդ դեպքում իշխանությունն ինչ է անելու, սա ավորակելու է վստահության քվե իր նկատմամբ, թե ոչ։ Ես չեմ ուզում ընկնել ժամանակից առաջ, մենք վստահաբար գնում ենք, որ մենք պետք է ունենանք ոչ թե այն նշած թիվը, որը որ այն մինիմալ թիվը, որը որ նշվում է, այլ մենք գնում ենք մաքսիմում թվի հետևից, եւ մենք որպես քաղաքական ուժ մեր քաղաքացիներին պետք է կարողանանք համոզել եւ այդ մարդիկ գնան եւ կատարեն իրենց ընտրությունը, այսինքն այստեղ այդ մտավախությունները եւ այլն սցենարներ, բազմաթիվ սցենարներ
քաղաքական ուժը միշտ էլ իր մարտավարության մեջ ունենում է մի քանի սցենարներ, բայց եւ այնպես մեկ այս սցենարներին անգամ չենք էլ ուզում անդրադառնալ, քանի որ մենք միայն տրամադրված ենք նրանով, որ իրականացնենք պատշաճ ընտրա քարոշչություն, այո, եւ մեր քաղաքացիներին կարողանանք ուղիղ իրենց աչքերի մեջ նայելով բացատրել իրականությունը եւ թե ինչ է սպասում հանրակրվեից հետո։ Կարծիք կար, որ եթե հանրակրվեում այոնների բավարար չափով ձայներ չհավաքվեն, բարոյական տեսանկյունից, իրավական եւ մյուս տեսանկյուններից ոչ, քաղաքական ուժը պարտավոր է հրաժարական ներկայացնել կամ ես չեմ կիսում նման բնդումները եւ չեմ էլ ուզում խոսել, ընդհանրապես այդ մասին չեմ ուզում խոսել։ Ես վստահ եմ, որ ապրիլի 5-ից հետո նորից կհրավիրեք ինձ ձեր եթեր եւ մենք կխոսենք բոլոր հարցերի շուրջ արդեն կատարվածից հետո եւ կլինեն բոլոր պարզաբանումները։ Շնորհակալ եմ։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Զրուցակիցս ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Արմեն Փամբողջյաններ կհանդիպենք։